ընտրված դեղին գույնի, ամեն ինչ աքսեսուարները այդ գույնի մեջ ենք, համահունչ ենք ընտրել, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Արմենը հրաշված էր միշտ հանդես գալիս, ինչպես նաև ում կրկնօրինակել էր ինքը Փաշինյանին, նա էլ է արդեն հրաշված հանդես գալիս։ Ես չեչեն գրոհայինի հրաշով եմ, որպեսզի ավելի ահաբեկչական ձվածեղ լինի։ Ես էլ ահաբեկչական խմբի անդամ։ Ասեմ, որ ես բլոգեր չեմ, խոհարարական հմտություններ չունեմ, ահաբեկչությունից առավել ևս հեռու եմ, հա, եւ քավ լիցի, այդ պատճառով, քանի որ ես չեմ կարող մի ռաունդում ցելի խոզ տերորի ենթարկել եւ մենակով խանձել, չեմ կարա, հա, ինչպես հայտնի տեսանյութի հերոսը, ինձ կօգնի իմ ընկերը, միայնակ ես չեմ կարող։ Հիմա եկեք հայտնի տեսանյութի, տեսել եք այդ տեսանյութը, չէ՞ բոլորդ, անցած նոր տարի, չեմ ուզում երկարի, որպեսզի կարճ լինի։ Սուրբ Զատիկին նոր տարուց մնացած հին բաստուրմա սուջուխը վերցնում են, կտրտեց պարոն Փաշինյանը եւ այդպես սկսեց տեսանյութը, նրան կրկնօրինակեց Արմենը։ Բաստուրմա սուջուխը սկսում են կտրտել դանակով, սա ֆիքսենք, դանակով, խոհանոցային դանակով, բաստուրմա կտրելու։ Բայց ստեղ մենք խնդրի առաջ կանգնեցինք, քանի որ նախկին նոր տարիների բոլոր բաստուրմա սուջուխները, են բոբո նախկինները թալանել էին ու գցեցին մեր խեղճ վարչապետի գրպանը, ինքն էլ այդպես անխնա կտրտեց ու լցրեց ձվածեղի մեջ, մենք չկարողացանք գեթ մեկ հատիկ հին բաստուրմա կամ սուջուխ հայթայթել, այդ պատճառով կարող ես թավան դնել, ձեթը լցնել։ Ես ուրիշ բան հայտնաբերեցի, հիմա ձեզ ցույց կտամ, բոլորը տեսել եք, այդ լսեցիք այդ հայտնի աստղիկների շուխուրը, որ տենց շուխուր դրեցին ու այդպես էլ չգտան։ Ես գտել եմ այդ աստղիկները, ժողովուրդ, որ եւ ավել մեր ձվածեղը ավելի ահաբեկչական ա լինելու։ Բաստուրմեն սուջուխը այդքան տերորիստական են, բայց այդքան չէ։ Այս աստղիկները, որ այդպես բոլորով խոսում էին, ես գտա վերջապես, նայեք, մանր աստղիկներ, իտալական են, իտալական, հատուկ սիցիլիական մաֆիայի կողմից պատրաստված եւ ուղարկված ահաբեկչության համար, իտալական սիցիլիական աստղիկներ են։ Ձեթը արդեն ճտճտում է, որտեղ պիտի ահաբեկչության ժամանակ ճտտոց, պտտոց, տենց բաներ գա, էլի, որ ձայներն էլ համահունչ լինի։ Հիմա սկզբից լցնում ենք այս ահաբեկչական աստղիկները։ Խնդրեմ, առաջին ակտը։ Առաջին ակտով աստղիկներն էլ պիտի ճտճտան, պտպտան, այտենց, հա, այսպես, որպեսի հրաբուխ ձվից, այսպես ասած, հայերեն, հա։ Եվ հիմա քանի որ ձեթը ճտճտում է, երկրորդը ձուն է, չէ՞։ Այո։ Ահա։ Երկրորդը դե ձվածեղը առանց ձվի չի լինում։ Պարզ է, որ պետք է ձու լինի, բայց մենք օգտագործում ենք պանիրի դանակ, սա ֆիքսենք։ Տենց սուրճի քոր դանակ, ուղղակի կոտրում ենք ձուն եւ լցնում ենք այդ ահաբեկչական աստղիկների վրա։ Խնդրեմ, սա էլ երկրորդը։ Ահա։ Համարյա վերջացնում ենք, մենք շատ աքսեսուար, մերը պարզ տենց ձվածեղա, խառնում ենք մի հատ, որպեսի պանիրի դանակը, ֆիքսեցիք պանիրի դանակը, տենց հազիվ պանիր ձու է ջարդում։ Մենք ունենք եւս մեկ արգելված վերջին հակաօրինական աղը։ Աղն էլ է, չէ՞, օրենքով արգելված։ Այո։ Պատրաստ են աղին։ Սպասեք, սպասեք, աղը պետք է հələ չվերջացած։ Բրավո, բրավո։ Ձվածեղին տեր կա։ Շնորհակալություն ոստիկաններին խանգարելու համար, բայց աղը չլցրեցի, չթողեցի։ Ինչքան աղը շատ, այնքան լուրջ հոդված է, ասում եմ։ Արտուր, էդի աղի ա լինի։ Տրիբյունե.am-ի հարգելի հետևորդներ, տեսաք ձեր էկրաններին, թե ինչպես քաղաքացիական նախաձեռնությամբ այստեղ բեմադրվեց ենթադրյալ ահաբեկչության տեսարան, ակտիվիստները էկրանների առջև պատրաստեցին ձվածեղ, աստղիկներով ձվածեղը, և ամբողջ բեմադրության ընթացքում հատկապես հետաքրքիր էր վերջին